Մարտիկին Ավանեսյան ինչ վիճակագրություն կա կորոնավիրուսի համաճարակի կապված այստեղից։ Ընդհանուր առմամբ իրավիճակը հանգիստ է կորոնավիրուսային վարակով, բայց մենք ունենք այս տարի գրիպի բռնկումներ, այսպես ասեմ, ընթացիկ, որը շատ այսպես բնորոշ է այս սեզոնին, երկու-երեք տարի կապված կորոնավիրուսի հետ գրիպի վիրուսը բավական ճնշված իրավիճակում էր և հիմա մենք նորից տեսնում ենք բավական ակտիվացում, իմ կողմից ևս մեկ անգամ ուզում եմ հորդորեմ քրոնիկ հիվանդություններով մարդկանց և մինչև 12 տարեկան երեխաներին անպայման փորձել պատվաստել գրիպի դեմ, այս տարի նաև շրջանառվում է ցավոք սրտի H1N1 տիպը, որը բավական վտանգավոր է և մեր կողմից օգտագործվող պատվաստանյութը, որը եվրոպական արտադրության պատվաստանյութ է, հենց նաև իր մեջ ներառում է այս շտամի ուրեմն հակամարմինները։ Տիկին Ավանեսյան, արդեն մոտ 20 օր է շրջափակման մեջ է գտնվում Արցախը, գիտեք, որ Լաչինի միջանցքը դեռևս շարունակում է փակվել, այս օրերին ինչ աշխատանքներ է տարվում Արցախի առողջապահության նախարարության հետ, ծայրահեղ ծանր վիճակում գտնվող պացիենտները եղել հիվանդանոցներում։ Ուրեմն մենք համակարգված աշխատում ենք մեր գործընկերների հետ, հնարավորինս հեռակակարգով տրամադրելով մասնագիտական խորհրդատվություն, Երևանի մեր տարբեր բժշկական կենտրոնների մասնագետները ակտիվ կապի մեջ են և ընթացիկ նաև մասնակցում են պացիենտների վարմանը, 3 պացիենտներ տեղափոխվեցին Երևանի բժշկական կենտրոններ, այս պահին նրանց վիճակը գնահատվում է կայուն և իրականացվում են և հետազոտությունները և կստանան ամբողջական բժշկական օգնություն, բայց սա չի նշանակում, որ իրավիճակը ուղղվում է և նման ուրեմն ամեն օրը փակ լինելու, ամեն օրը ավելի ու ավելի խորացնում է հումանիտար ճգնաժամը։ Իհարկե կա դեղորայքի, իհարկե կա բժշկական նշանակության պարագաների, սնունդի և բոլոր անհրաժեշտ ապրանքների պակաս Արցախում։ Արվում է հնարավորը, որպեսզի այս պակասը լրացվի, բայց այս իրավիճակը իհարկե չի կարող մեղմվել նման ընթացիկ լուծումներով։ Տիկին Ավանեսյան, հաջողվեց այդ Կարմիր խաչի մեքենաներին դեղորայք վերադարձնել Արցախ, թե չէ։ Ինչպես ասեցի, մենք բոլոր միջոցներով փորձում ենք մեր նաև միջնորդ միջազգային կազմակերպությունների օգնությամբ կազմակերպել հրատապ բժշկական օգնությունը և դեղորայքը, բայց դա նորից եմ կրկնում, իրավիճակային լուծում է և ամենևին չի իջեցնում հումանիտար ճգնաժամի աստիճանը Արցախում։